սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Արմենպրեսի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Արմենպրես պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիո եթերում ներկայացնում է այն ամենն, ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօր Վալերահոսում։ Այսօր հուլիսի 1-ին Սևանում տեղի կունենա ամառային լողաշրջանի հանդիսավոր բացումը։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայությունը կներկայացնի ջրափրկարարական աշխատանքների համար նախատեսված գույքն ու հանդերձանքը։ Լրատվամիջոցների ներկայացուցիչները հնարավորություն կունենան տեղում ծանոթանալու ջրում տեղի ունեցող դժբախտ պատահարներից խուսափելու համար անհրաժեշտ անվտանգության ու լողամիջոցների շահագործման կանոններին, ինչպես նաև ջրահեղձման ժամանակ ձեռնարկվող առաջին օգնության հմտություններին։ Արձանի օդանավակայանի տարածքում կանցկացվի անօթաչու թռչող սարքեր մրցույթի եզրափակիչ փուլը, որն իրականացվում է Arm Robotics ռոբոտաշինության զարգացման ծրագրի շրջանակում։ Այն նպատակ ունի զարգացնել ռոբոտաշինության ոլորտը Հայաստանում, հանրայնացնել ռոբոտաշինության նկատմամբ հետաքրքրությունը, բացահայտել ու խրախուսել տաղանդավոր հայ դպրոցականներին ու երիտասարդներին, ովքեր կարող են մեծ ավանդ ունենալ Հայաստանի անվտանգության ու տեխնոլոգիական զարգացման գործում։ Թուրք-ռուսական և թուրք-իսրայելական հարաբերությունների կարգավորման գործընթացը նոր ընթացք է ստանում։ Ինչ ազդեցություն կունենա այդ գործընթացը սիրիական տարածաշրջանային այլ զարգացումների վրա։ Թուրքագետ Լևոն Հովսեփյանն ու արաբագետ Արմեն Պետրոսյանը կներկայացնեն իրենց վերլուծությունները։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնն ամփոփում է իր գործունեության 15 տարին։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ Լիանա Դոյդոյանը կանդրադառնա տեղեկատվության ազատության խնդիրներին, պետական գերատեսչությունների արձագանքին ու կներկայացնի վիճակագրություն։ Ինչ վարկանիշով են քաղաքական կուսակցությունները պատրաստվում առաջիկա ընտրություններին։ Gelab International Հայաստանի ներկայացուցչության տնօրեն Արամ Նավասարդյանը կներկայացնի իրականացրած ցորցհարցումների արդյունքները։ Ակնաբուրության արդի խնդիրները հայ և արտասահմանցի մասնագետների ուշադրության կենտրոնում։ Երևանում անցկացվում է միջազգային ակնաբուժական համաժողով բժշկական կրթության հիվանդների խնամքի և բուժման նոր ուղիներ թեմայով։ Առողջապահական թեման կշարունակեն բժիշկ դիետոլոգներն ու քնաբանները։ Ինչպես գրագետ կազմակերպել արծակուրտն առանց առողջությունը վնասելու, այս հարցն է լինելու մասնագետների քնաբան նյարդաբան Սամսոն Խաչատրյանի և բժիշկ դիետոլոգ Հասմիկ Աբովյանի քննարկման առանցքում։ Հուլիսի 3-ը Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնն է, Վարդավառը։ Օրվան ընթառաջ Հայոց ազգագրության թանգարանի գիտական գծով փոխտնօրեն ազգագրագետ Սվետլանա Պողոսյանը, Նոր Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցու խորհրդակատար Տեր Կարապետ Քահանա Կարապետյանը և Արարատ երիտասարդական միության անդամ Տաթև Զախարյանը կխոսեն տոնի խորհրդի, մոռացված ու սիրված ժողովրդական ծեսերի և ավանդույթների մասին։ Այս և այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում և լսել լրատվական ռադիոյի եթերում, հետևեք մեզ Twitter-ում և Facebook-ում։ Դուք լսեցիք սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց Armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։